Բարև բոլորին, եւ մենք այսօր խաղում ենք Հասել Օնլայն, նույն ինքը Ռադմիր RP։ Ահա, դե։ Բարև բոլորին, եւ մենք այսօր խաղում ենք Հասել Օնլայն, նույն ինքը Ռադմիր RP 9-րդ սերվերում, եւ մենք այսօր գնալու ենք աշխատենք Ակվալանգ, ու ես վերջում կասեմ, թե մենք ինչքան փող աշխատեցինք, եւ մենք հիմա ուղևորվում ենք դեպի այդ Ակվալանգի կղզին։ Նայեք, այստեղ երբ մանում է, սա ադմինները գցելու են բերդ մի ժամով։ Ստեղը մոռացել էի, հետո հիշեցի, որ այնտեղ քարով ավելի հեշտ է, ավելի արագ է։ Մեկ էլ դուք կոմենտներում գրեք, տնեմ մյուս աշխատանքը որը լինի, որ մենք փորձենք հասլով, կոմպերի աշխատանքներ չգրեք, ասենք գնաք բադի որսի բան։ Գրեք տնեմ հասլի համար ինչ աշխատանք կա, որ փորձենք, կամ էլ կիմանաք, որ աշխատանքն է լավ փող բերում։ Այստեղ մետ ավտոն հանգցնեմ, դռները փակեմ, իջնեմ ու լողալով հասնեմ դեպի այդ կղզին, որ կարենամ հագնեմ, արդեն սկսեմ աշխատանքը։ Ու համ էլ հիշացնեմ, որ քանի որ ես հասելով եմ խաղում, կոմպ չեմ, ես կարող եմ մի հատ ակվալանգ առնեմ, 35,000-ով օրինակ բագ անեմ, այդ ակվալանգը իձնոց այդ շատանով, այդ մի հատ ակվալանգով ես կարենամ միշտ աշխատեմ, միշտ։ Ես այսօր այդ բագով եմ աշխատելու, որ շատ փող աշխատենք ու քիչ տանք ակվալանգի շորերին։ Ահա մենք արդեն հասանք այդ կղզին, այստեղ մենք պետք է գտնենք վագոնների կամ ուրիշ ինչ-որ նավերի մեջ սնդուկներ ու բացենք սնդուկը, տենանք մեջը ինչա գտնվում։ Այստեղ այսպես կարա շատ տարբեր իրեր դա, ասենք золотой рубль, золотой 2 рубля, золотой червонец, золотой 50, տենց էլի золотой շատ կոպեկներ, կարա դա մետալալոմ, կարա դա, ասենք, ժամի երկաթեն, ռեմենը։ Ես ոնց որ նշեցի, շատ տարբեր իրեր է տալիս այս ակվալանգի գործը։ Վիդեոն կմիացնեմ այն ժամանակ, երբ որ տա մեզ նորմալ բան։ Ահա, էսի մեր առաջի սնդուկն է, դնանք ինչ ա տալիս, խի մետալալոմ, խի։ Հազիվ золотой ռուբլ տվեց։ Ասեն ինչ ասես գտել եմ, տելեֆոն բրիկ 3310, լոմնի նոթբուք, լոմնի օրանջ, լիքը մետալալոմ։ Ու էս մեր առաջին золотой ռուբլն է։ Հազիվ արդեն երկրորդ золотой ռուբլը, արդեն էլի շատ էի մանեկել, նոր հազիվ գտա։ Ահա, մեր արդեն երրորդ թվով золотой ռուբլը։ Ես արդեն վերջացրեցի աշխատանքս եւ արդեն եկեք իրար հետ հաշվենք, տենանք ինչքան վերջ մենք արդեն գտանք։ Ուրեմն գտել ենք տենց մանր բաներ, ասենք Սելոմոնի նոթբուք, տելեֆոն, բրիկ, 3 հատ золотой ռուբլ, ամենակարևորը 90 կիլոգրամ մետալալոմ, մի հատ էլ կա, ճիշտ է, Սելոմոնի նոթբուք, 8 հատ Սելոմոնի օրանջ, ու ինձ թվում է, որ այս ամենը իրարից շատ մեծ գումարներ կարժենա։ Ես արդեն ուղևորվում եմ, որ ծախեմ անտիկ վարիանտը մեր, թե թե մետալալոմը ծախեմ։ Լավ, լրտի կորոշենք, եթե հետ մեր անտիկ վարիանտը ծախենք։ Dangerous feelings break out my soul. It's just the meaning of me. Ու քանի մենք ուղևորվում ենք դեպի անտիկ վարիանտ ծախելու այդ խանութը, դու լայք դիր ու բաժանորդագրվի ալիքին։ Ահա ես արդեն հասա այդ անտիկվարի խանութը, ու ես մատ լավ տեղ բռնեմ, որ կարենամ արդեն ավտո մեջից էլ ճիշտ է միանգամից ծախեմ։ You around, you give me now the meaning of life. With you, I'm feeling alive. Ուրեմն այս բոլորը վաճառելուց հետո ստացվեց 139 577 ռուբլի։ Հիմա մենք ուղևորվենք վաճառենք մեր մետալ։ It's the one and only Deagle Double G. Snoop Dogg. You know I'm mobbing with the D. Ուրեմն մենք ասենք մետալալոմ վաճառելու տեղը, հիմա տնենք ինչքան է տալիս մետալալոմից, 63 000 ռուբլի։ Ուրեմն մեր մոտ ընդհանուր ստացվում է 202 577 ռուբլի։ Դե ինչ, մենք աշխատեցինք բավականին շատ գումար։ Շեֆու նորմալնի, ձեզ նորմալնի, սե նորմալ։ Ինձ թվում է շատ լավ է, եթե ձեզ վիդեոն դուր եկավ, լայքը դիր, բաժանորդագրվիր ալիքին, հաջողություն։